տեղ ունի։ Այսպես ասեմ, եթե տեղի ունենան իր պատկերացմամբ կամ մեր, այսպես ասենք, գնահատմամբ այդ ընտրություն կոչեցյալները, ինչով է վտանգավոր իր այս արածը եւ որը կլինի գագաթը, թեև ես համարում եմ ազգային արժեքների լավ իմաստով միֆերի կոտրման տեսանկյունից վերջին կետը։ Սա դատարանի նկատի ունեմ բանակի հետ կապված, Գենշտաբի հետ կապված։ Ինքը այդ ցույց տվեց, որ այդ գեներալները ոչ մի բան են, որ իր համար դատարանը ոչ մի բան է։ Ընդհանրապես Հայաստանը ոչ մի բան է, ինքը ինչպես ուզում է, պետությունը։ Այս պարագայում ապա պետությունը։ Անժելա ջան, այն պարագայում, երբ որ ինքը պղծում է բոլոր պետական ինստիտուտները, նայեք, դա այսպես ասենք, նույնիսկ չի մնացել մի փոքրիկ կետ, որ չպղծվի։ Ինքը հայտարարություն է տարածում, որ սա կատարման ենթակա ակտ չէ։ Դրանից հետո Ռուստամ Բադասյանի ընկերը, որը լավ իրավաբան է, Հայաստանի իրավաբաններից մեկն է, բայց փաստորեն նաևս իր արժե համակարգային տեսանկյունից խեղման մեջ լինելով, Մեղրյան Սերգեյում ես անձամբ ճանաչում եմ, մի լալահարաջ երկար տեքստ է տարածում այն մասին, որ իրենք չպիտի կատարեն այդ որոշումը, թողենք ես մի կողմ ես ամեն ինչը, հա։ Ասածս հետևյալն է. Բանակի մասով այս դատարանի որոշման անհարգալից վերաբերմունքը ինքը ընտրությունների շեմին, նախաշեմին բոլոր քաղաքական ուժերի համար ես ուզում եմ կոչնակ հնչեցնել, կարմիր, այսպես զանգակը հնչեցնել։ Վաղը մյուս օր ընտրությունների ժամանակ ես մարդ ունակ է անել ցանկացած կեղծիկ, ցանկացած խախտում եւ այլն։ Եվ բազմաթիվ դեպքեր կան, երբ ոչ թե սահմանադրական դատարան, այլ սովորական դատարաններում պետքա process-ներ իրականացվեն, այսինքն ընտրությունների վեճերի հետ կապված։ Դուք պատկերացնու՞մ եք մի իրավիճակ, երբ Նիկոլ Փաշինյանի իշխանության դեպ դատարանները օբյեկտիվ սկսեն որոշումներ կայացնել։ Եկ ասի չեմ կատարում, չեմ վերականգնում, անվաղես չեմ ճանաչում, ես չեմ անում։ Այսինքն ընտրությունների process-ի ժամանակ դատարանների որոշումների չկատարումը այլևս մեզ չի զարմացնի, բայց ես ուզում եմ ասեմ, թե ինքը ինչի նախադեպ է դրել։ Սենց բան դեռ չէր արել, բայց սա էլ արեց։ Հաջորդը, հա, որ դուք ասում եք այդ արտահերտ ընտրություններ եւ այլն եւ այլն։ Նախ ես իսկապես ավելորդ եմ համարում արտահերտ ընտրություններ ընդրական օրենսգիրք այս պահին քննարկել, ինչու, որովհետեւ այս մարդու խոսքը զրո արժեք ունի հենց ինքն իր համար։ Բաղը չեմ այսօր ինքը ուրիշ բան ասի, ստացվում է ես այսօր իր թելադրած օրակարգով ինչ որ պատմություններ եմ ձեզ պատմում, հետո բոլորը հավանաբար ուշադրություն չդարձրեցին մի շատ կարևոր կետի։ Այս մարդը փոփոխություն է անում հիմա ընտրական օրենսգրքում, բայց մի շատ կարևոր փոփոխություն, որպեսզի իր վախերը փարատի, իսկ ինքը ինչից է վախենում, որ ինքը հրաժարական կտա, դրանից հետո հնարավոր է, որ քաղաքական ուժեր, պատգամավորների 1/3-ը առաջադրեր վարչապետի նոր թեկնածու, և միանգամայն տրամաբանական կլիներ ակնկալել, որ իր պատգամավորների մի զգալի հատվածով, ովքեր գիտեմ, որ լավագույն սցենարի դեպքում էլ, որտեղ այդ բոնուսային համակարգը էլ չի աշխատելու, իրենք չեն հայտնվելու խորհրդարանում, հնարավոր է նրանք իրենց կյանքը երկարացնելու համար քաղաքական կյանքը ընտրեին ուրիշ վարչապետ։ Նիկոլ Փաշինյանը փակելու է այդ հնարավորությունը օրենքի ուժով։ Ինչ են անելու։ Ընտրական օրենսգրքում կատարվում է հետևյալ փոփոխությունը։ Ասում եմ, ռազմական և արտակարգ դրության ժամանակ գործող խմբագրությունը հետևյալն է. հերթական ընտրություններ չեն կարող անցկացվել։ Հիմա ավելացրել է նաև արտահերտ ընտրություններ չեն կարող անցկացվել։ Նա հրաժարական կտա, կշարունակի մնալ ժամանակավոր պաշտոնակատար, ռազմական կամ արտակարգ կորոնավիրուսի դեպքերի կերկարացնի այնքան ժամանակ, ինչքան իրեն պետք է, և այդ ժամանակահատվածի ընթացքում կան ինչ որ իրեն պետք է, հետո կհանի ռազմական դրությունը ու դրանից ոչ շուտ 50, ոչ ուշ 65 օր հետո կանի ընտրություններ։ Այս փոփոխությունը հիմա ընտրական օրենսգրքում կա, այս մասին շատ քիչ է խոսվում, որտեղ ինքը այս փոփոխությունը նաև Էլինորից իր համար ուրեմն աշխատացնող որպես բան տարբերակ գտել է, որ հանգիստ ինքը այսպես շարունակի ժպը մնալ, հրաժարականը կտա, խորհրդարանը կաշխատի, հետո ռազմական դրությունը ասենք կհանեն կամ արտակարգը կմցնեն հետևից, ռազմականը կհանեն, արտակարգը կմցնեն, դե որովհետև կորոնավիրուսի թվերը այդ։ Այսինքն ես խայծի չպիտի ընդունի ընդդիմությունը, հա, եթե տեսնում եք արդեն իսկ իր քայլերով իր գործը, մի կողմ եմ թողնում այն հանգամանքը, որ ասում են, եթե Նիկոլ Փաշինյանը կեղծելով այդ տականքը Արցախ է հանձնում, կեղծելով, չգիտեմ, 10,000 զոհ, մենք միջև չգիտենք 10,000 զոհ ունենք, 15,000 զոհ ունենք, ես էլ ասում եմ 20,000,
Չէ, ասեմ, չգիտեմ, ինչքան կորած ունենք, ամեն ինչ կեղծել, կեղծելով մարդը տանում է սպայկայի մեքենաների մեջ 5000 երեխա է պահում, կեղծելով է Սյունիքը փորձում տալ, հիմա կեղծելով հայ թուրքական չգիտեմ ինչի անում, ի՞նչ է պատերին, դուք մտածեք, որ թե կեղծելով ինքը ընտրությունը չի անցկացնի։ Ես նմանատիպ վստահություն ունեմ, եթե դուք մտածում եք կա ինչ-որ բան, որ ես մտածում եմ, որ Նիկոլ Փաշինյանը չի անի, ապա դա այդպես չէ։ Նիկոլ Փաշինյանը իրենից ներկայացնում է մարդ տեսակի, մարդու, հա, բանական եւ մյուս հատկանիշներով ուժտված մարդու վատարագույն որակների մարմնավորումը։ Խտացում։ Չկա այսպես որակ մարդկային, որը իր մեջ չկա։ Դա սուտասանությունն է, դա անպատասխանատվությունն է, դա կեղծելն է, դա ստելն է, դա մարդկանց դիակների, մարդկանց արյան, մարդկանց թշվառությունն օգտագործելն է։ Քրեական իրավունքում մի կարևոր այսպես ընդհանրապես հոդվածի ծանրացնող հանգամանք է, երբ որ դու կատարում ես մի գործողություն, օգտագործելով դուժողի անօգնական վիճակը։ Հիմա մեր քաղաքացիների շատերը այդ անօգնական բառը, ես ուզում եմ օգտագործել, շատերը թերի գիտելիքներ, նայեք, թերի գիտելիքներ ունեն, մյուս մասը կոտրված է պատերազմի ես ամեն ինչից, մյուս մասը ուշադրության կարիք ունի, երրորդ մասը, չորրորդ մասը վախեցած է, հինգերորդ մասը իսկապես մտահոգություններ ունի, որ ինչ-որ մի վատ գյուղապետ, որ իրեն ճնշել է, գյուղապետը հետ չգա, օբյեկտիվ լինենք, հա։ Բայց մեկ ինչ լավ է ճանաչում ես նաև, ինչերի վրա է խաղում, ինչ չկունես թվում է, թե հա, չգիտեմ, ինչ-որ տգետների բանի խումբ է հավաքածրել, բայց իրականում ինչ Անժելա ջան, ինքը կարողանում է խաղալ, նայեք, որևէ վեհ որակ ինքը չունի, բայց վատ, երբ որ դու վատ որակների մարմնավորումն ես, դու գիտես ինչպես մարդկանց խաբել, եւ ինքը այս անօգնական վիճակը մարդկանց օգտագործելով ինչպես կարելի է թույլ տալ, որ դու գնաս, այսինքն այդ մտնես այն զինվորների տներ, ովքեր թեկուզ քո կողմից պատերազմը հոկտեմբերի 19-ին, այդ գոնե հայտարարված թիվ ունենք, հա, հոկտեմբերի 19-ին չդադարեցնելուց հետո մահացել են, դու տարել ես այդ մարդկանց դիտակցված մահվան, այսինքն չկա մի բան, որ ինքը չանի, բայց ես չեմ ուզում այս պահին քննարկել արտահերթի գնալ, չգնալ, մասնակցել, չմասնակցել, ինչպես պայքարել եւ այլն եւ այլն, որտեղ շատ ճիշտ նկատառում եք ասում։ Մենք հայտնվել ենք ես ես արդեն երրորդ անգամ եմ այս տերմինը օգտագործում, անսահմանադրականության վիճակում։ Անսահմանադրականություն նշանակում է, որ դու կատարում ես գործողություններ, որոնք ոչ միայն հակասում են սահմանադրությանը, այլ առհասարակ դու քեզ պահում ես այնպես, կարծես գոյություն չունի երկրում իրավունք ու սահմանադրություն։ Եթե այդպես է, ուրեմն քո հանդեպ գործողությունները կարող են ու պիտի լինեն համարժեք, հետևաբար անսահմանադրական։ Հետևաբար վաղը մյուս օր, երբ որ օրինակ դատարանը որոշի չկիրառել այս կառավարության կողմից ընդունված, օրինակ մի հատ օրենք կամ կառավարության որոշում, հիշենք, ֆիքսենք գլխավոր դատախազարդուր դարձան անհարգելիս, ֆիքսենք, հա, որ դու չես կարողանալու քրեական գործ հարուցել այդ օրենքը չկիրառելու համար, որտեղ դու փաստացի չեք պատժում ԱԱՑ-ով դատարանի վրա ճնշում գործադրելու եւ դատարանի ակտը չկատարելու համար։ Եկեք սա ֆիքսենք այսօր, այստեղ ոսկե, այսպես ասենք, տառերով, մնացածը հետո կտեսնենք։